Հաջորդ հարցը, որի շուրջ կուզենայի լրացում անել, վերաբերվում է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության Երևանյան գագաթնաժողովին։ Ես ուզում եմ, որ մենք հստակ լինենք, ինչ է եղել մեր ակնկալիքը։ Երկու բան, առաջինը, ֆիքսել, թե Հայաստանի Հանրապետությունում որն է հավաքական անվտանգության կազմակերպության պատասխանատվության գոտին, որովհետև սա սկզբունքային հարց է ճիշտ հարաբերություններ կառուցելու համար։ Երկրորդը ակնկալիքը արդեն ասված եղել է տեղի ունեցածին հստակ քաղաքական գնահատական տալը, որովհետև սա ինչու է նաև կարևոր, որովհետև հիշում եք, որ Սոտ Խոզնավար հատվածում, երբ որ այդ տեղի ունեցավ եւ այնտեղ մարտական գործողություններ տեղի չունեցան, այդ թվում անդիմության ներկայացուցիչները ասում են, Հայաստանի բանակը չի կռվում, դուք հապկից եք ակնկալիք ուզում։ Հետո եկավ նոյեմբերը, երբ որ Հայաստանի բանակը կռվեց, հետո եկավ սեպտեմբերի 13-ը, Հայաստանի բանակը կռվեց եւ այդ բանաձևը դուրս եկավ, այդ խնդիրը, մեղադրանքը կամ այդ եւ մենք ակնկալում ենք, որ գնահատական տրվի, թե ինչա տեղի ունեցել։ Հիմա այս կոնտեքստում շատ շեշտվում է, որ մենք օգնության առաջարկա եղել եւ մենք հրաժարվել ենք ինչ-որ օգնություն։ Սա շատ կարևոր է պարզաբանել, թե այնտեղ կա միտող ցուցաբերել օգնություն, այդ թվում ռազմատեխնիկական Հայաստանի Հանրապետությանը։ Նախ պարզ չի, թե այդ ինչ օգնություն է կոնկրետ առաջարկվում, բայց երկրորդը, այդ օգնության ընդունումը այս առանց հստակ գնահատականների կնշանակի անուղակի եւ նույնիսկ ուղակի ընդունում այն ստատուս քվոյի, որ հաստատված է մեր սահմաններում, եւ առանց հստակ բանի, առանց հստակ քաղաքական գնահատականի ընդունել մոնիտորինգի առաքելություն հապկից այդ տարածքում կնշանակի ինչ-որ կերպ, ոչ թե ինչ-որ կերպ, այլ ուղակի ֆիքսել եւ համակերպել ստատուս քվոյի հետ։ Ես ուզում եմ, որպեսզի տարբերությունը պարզ լինի, օրինակ Պրագայում ինչ տեղի ունեցավ։ Պրագայում տեղի ունեցավ, որ կողմերը հստակ արձանագրում են միմյանց տարածքային ամբողջականությունը Ալմաթայի 1991 թվականի հռչակագրի հիման վրա, որից հետո հնարավոր եղավ դիտորդական առաքելության գործողում Հայաստանի Հանրապետություն, որովհետև եթե չենք տալիս մենք դիտորդին հստակ ուղղորդում, թե որտեղ է սահման անցնում ենթադրվող, ինքը գալիս է ինչը դիտարկի։ Այսինքն Եվրամիության դիտորդները այսօր գիտեն, որ կողմերը իրենք ասել են, որ Ալմաթայի հռչակագրով ընդունված սահմանները մեր ըստ էության պետական սահմաններն են, եւ նրանք գիտեն, թե ինչի հետ են հարաբերվում։ Եթե օրինակ հապկի կամ որևէ այլ ձևաչափով սա չի ֆիքսվում, մոնիտորինգի բանը, մոնիտորինգի միսիան գալիս է, ինչը մոնիտորինգ անի։ Գալիս է ընդամենը դիտի եւ արձանագրի այն ինչ որ տեղի է ունեցել, եւ արձանագրի որ ինչ որ տեղի է ունեցել, իսկ այն ինչ որ տեղի է ունեցել, այդքան էլ պարզ չի, թե ինչ է տեղի ունեցել, որովհետեւ պարզ չի, թե որտեղ է անցնում սահմանը, եւ հետեւաբար պարզ չի, թե որտեղ է հավաքական անվտանգության պայմանագրի գոտի։ Հիմա այս ամեն ինչով արդյոք անվտանգային մարտահրավերները քչացել են Հայաստանի Հանրապետության շուրջ, ոչ չեն քչացել, արդյոք ավելացել են, հնարավոր է նույնիսկ ավելացել են, բայց մեր գնահատականն այն է, որ այս փաստաթղթերը եղած ձևով ընդունելու պարագայում դրանք չէին նվազելու եւ ընդհակառակը առանց որևէ ազդեցության շարունակելու էին աճել։ Եվ սա շատ կարևոր է, այս ամենը, այս նրբությունները արձանագրել, որովհետև շատ դեպքերում քննարկումներ են տեղի ունենում եւ շահարկումներ են տեղի ունենում, եւ ես կարևոր համարեցի այս նրբությունները պարզաբանել։ Շնորհակալ եմ։